Օգոստոսի 18-ին հիվանդանոցից ոստիկանության Գորիսի բաժին հաղորդում էր ստացվել, որ Որովայնի կտրած ծակած վերքով Բարձրավան գյուղի մի բնակիչ բուժօգնության է տեղափոխվել։ Տուժողի հարազատները բժիշկներին հայտնել էին, իբր ձիուց է ընկել, սակայն սկզբում հիվանդանոց, ապա Բարձրավան մեկնած օպերատիվ խումբն այլ բան պարզեց։ Օգոստոսի 18-ին ժամը 19-ի սահմաններում գյուղի ակումբի մոտ անձնական հարցերի շուրջ վիճաբանության ժամանակ տուժողին դանակահարել էր Գորիս քաղաքի 17-ամյա մի բնակիչ։ Հարազատների հետ տարված բացատրական աշխատանքի շնորհիվ նա նույն օրը ներկայացավ ոստիկանության Գորիսի բաժին և խոստովանեց կատարածը։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ, նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։